Կոնկրետ էս ենթակայանը բարձրավորդ էլեկտրացանցերի հերթական ենթականն է, որը վերազինվում է, հիմնական վերազինումները բարձրավորդ էլեկտրացանցերում իրականացվում են դոնոր բանկերի, այսինքն համաշխարհային բանկ, EBRD, ասիական բանկ, նմանատիպ բանկերի պետության երաշխիքով վերցած վարկերով է վերազինումն արվում, և սա այդ վերազինվող հերթականիցներից մեկն է։ Կան նաև Ագարակ Շինուայրը, կառուցվում են ևս երկու ենթականներ, մեկը կառուցվում է Իրան Հայաստան էլեկտրահարթման երրորդ գծի հետ ընդհանուր ծրագրի շրջանակներում, նախատեսված կա ենթականներ նաև դեպի Հայաստան, Վրաստան այդ ուղղության ժամանակ կառուցել։ Ինքը ընդամենը ավելի բարձր հուսալիություն է տալու էներգահամակարգին, ավելի մեծ հոսքեր են կարողանալու տարանցել, որտեղ բարձրավորդ էլեկտրացանցեր, դրանք հաղորդման էլեկտրացանցերն են, այսինքն ամբողջ կապը մեր արևան երկրների հետ և հոսքերը Հայաստանի Հանրապետությունում բարձր լարման էլեկտրաէներգիա իրականացվում են հենց բարձրավորդ էլեկտրացանցերով։